Դե մամա, ես աջող արել ենք։ Գնացինք, մամա ջան։ Էտանք ման գալով էտանք կանք, մամա ջան։ Հա, օրինակներ, դայ։ Заправка էլ է։ Ոնց որ Ֆորմուլա 1 էլի։ Մի օգ։ Դե լավ, գնացինք, լավ։ Գնացինք դե Ժորո ջան։ Վիդեոն եկավ։ Մնացածը YouTube-ով մանրամաս է։ Չէ, լավ էլ է թվում։ Ձեր տուն էլ տեղ կա, չէ՞։ Տանենք հետնես Հայաստան։ Յա, բենզին լցենք եթանք Ժորո ջան։ Ժամը 7:20 է։ Ուզում էինք մենք 6:30 դուրս գայինք, բայց միշտ տենց է, չես կարող։ Բենզինը լցեցինք։ Ինչքան էր գինը ստե, 1.96։ Հա, չգիտեմ, Սալոնիկի կողմերն ավելի հարմար են, թե ստե, չգիտեմ, բայց վայ թե նույնն է։ Տարբերություն չկա։ Այ հիմա ընկանք ճամփա։ Հիմա ստեղ են ասում օր առաջին դեպի Հայաստան։ Ուրեմն նորից տեղեկացնեմ մեր մեկնարկային կազմը։ Այսքանով գնում ենք մինչև Քսանթի։ Քսանթիում Նիկոն կմնա Արմենենց տանը երեխեքի հետ երկու օր ժամանակ կանցկացնեն։ Հետո Նիկոն պոեզով հետ կգա տուն, տատի մոտ։ Մենք կշարունակենք դեպի Հայաստան։ Ուրեմն, բայց Նիկոյին պետք է հետներս տանեինք։ Այտենց էր որոշված, որ իրար հետ պետք է եթանք, հետո ստեղի դոկումենտների հետ չլուծված հարցեր կան, ժամանակի առումով չի ստացվում։ Այդ դոկումենտները ադվոկատ Գագիկ աղբերը մեր, մենք Գագիկին բարևներս ու Գագիկի ընտանիքի անդամներին ու հատկապես պապային ձեր ցավը տանեն, իմ ակտիվ հետևորդ։ Գագիկն ասեց, թող երեխի դոկումենտներս տես սարքենք, նոր գա Հայաստան, որ պակաս պռատ բան չմնա հետագայի վրա։ Այդպես, ժողովուրդ ջան, դրա համար մենք հիմա կեթանք Հայաստան, հաջորդ դասին էլ Նիկոն կգա, դե Վարդանն էլ Մարիանայի հետ Հայաստանում են։ Այսքանը մեր մեկնարկային կազմի մասին։ Մեզ բարի ճանապարհ, ձեզ բարի դիտում։ Ով գրանցված չի, գրանցվեք, եթե դժվար չի, ինձ թվում է դժվար չի, մի հատ կնոպկա է։ Էդ էլ կլինի մեր ալիքին լավություն արած ձեր կողմից։ Այսենց։ Այս ժամին պետք է ստե պրոբկա լիներ, բայց քանի որ օգոստոսի 4-ն է այսօր, արձակուրդային ամիս է, մեծ մասը արդեն աշխատանքի չեն։ Դրա համար ճամփեքը այդքան զբաղված չի։ Հիմա մենք կկայնենք մի հատ, դիոդիա են ասում, այդ վճարման համակարգերը որ կա, այդտեղ կկայնենք, այս ավտոյի համար կվերցենք մի հատ ճամփին, վճարովի ճամփեքին անցնելու այդ GPS տարբերակը։ Էնի թողեցի բանի Վարդանի ավտոյի մեջը։ Սրա համար մի հատ ուրիշը կվերցենք հեսա, որ մնա իրա վրա, էլի։ Հունաստանի ճամփեքը ավելի թանկ է, քան մյուս տեղերի ճամփեքը, չգիտեմ Թուրքիա ինչքան է։ Գնանք Թուրքիա էլ կերևա ինչ արժի։ Ոչ, համեմատելով, համեմատություն անելով, պետություն առ պետություն կեթանք, ժողովուրդ ջան, իրար օգնելով, խորհուրդ տալով, կեթանք։ Այդ ոստիկանները կայնում են, որ ով մտնում է այդ կողքի ճամփով գազավատ անում, կայնեցնեն։ Այսինքն ինձ էին ման գալի չկտան։ Քեզի ով։ Ինձ ու հովոյին են ման գալի չկտան։ Տեսա կնստեն կեթան իրանց մոտոյուրին։ Այս մի հոգի էլ աչի վրա են, տես։ Հակի հիմա անիմաստ ենք այն, որովհետև պրոբկա չի, այդ ճամփեն մտնողները համարյա չկան։ Καλημέρα ήλιε, φως μου λαμπερό. Ξύπνα κάθε όνειρο μικρό και τρυφερό. Ով ճամփայել է, թող կպնի Ռադիո Ջանին, Անկայի հետ, այսինքն ուրախ զվարթ գնա Հայաստան։ Տոշնի էլ բան է, երգ ա դրել Անկան, ակները եկավ, հա, ոնց է երգը։ Մաշինեն եկավ, Ուղղակի դե Անկա ջան, YouTube-ը չի թողում է, ախր անենք այն ինչ որ ուզում ենք։ Հա, հիմա ստեղ կայնենք մենք, կմտնենք, կվերցնենք այդ համապատասխան գործիքը, կկպցնենք պատուհանին մեր ու կանենք մեր ճամփորդությունը GPS տեսակով, էլի։ Մենք արանք անցնենք, նոր գանք այդտեղ։ Եվ վերցնում ենք դրա համար հեռախոսը և հարցնում ենք համապատասխան որքուրին։ Καλημέρα. Για να βγάλω η πας βενοστογράφιο. Ναι, αλλά από τις 8 η ώρα και μετά που είναι ανοιχτά. Το επόμενο? Το επόμενο είναι στη Θήβα. Στη Θήβα. Οπότε, άρα, σε ένα τεταρτάκι είσαι στη Θήβα. В общем, ժամը 8-ից է բացում, մենք գնաց հաջորդ կանտորը, հաջորդ շլանգբաումին, բայց էլի հաջորդը չի էլի, մենք հələ հա գնում ենք մինչև հաջորդը, որտեվ ամեն, մի րոպե, ամեն շլանգբաում չի, որ ունի այդ օֆիսը, որ այդ օֆիսը կտրամադրի մեզ այդ գործիքը։ Հաջորդը Թիվայում է, Թիվայից կվերցենք։ Եվ քանի հատ պիտի անցնենք մինչև Թիվա չեմ անում, կարող է կաս։ В общем, գիտանք գնանք։ Դե ինչ ժողովուրդ ջան, անցել ենք առաջի 123 կիլոմետրը, ամեն ինչ օքեյ է։ Ուղղակի մեր ակերից պետք է փչենք, որովհետև երևի բեռը շատ է։ Նշանը հանել է, ասում է ակերը փչեք։ В общем, մի հատ այդ ապարատից առնեմ, անվճար է ինքը։ Կպցնենք շուշից, որ անընդհատ չկայնենք, էլի, վճարումներ կատարենք։ Ասել ենք Թուրքիայի սահմանը։ Ասել ենք Թուրքիայի սահմանը։ Պասպորտ էլ պետք չի, փող ես տալի, անցնում ենք։ Մի 200 կիլոմետր ենք եկել, հա, շատ չենք եկել։ Հեսա մեր քուրիկը թող գրի լրացնի։ 100 եվրո կդնենք մեջը, մի կանեցը Աթենք մինչև Ալեքսանդրոպոլի մոտավորապես մի 55 եվրո է։ Դե մենք մի 15 եվրոյի արդեն եկել ենք, 100 եվրո կդնենք, կեթանք կգանք, մեզ հերիք է։ Հայաստանից հետ գանք, հասնենք տուն։ Հələ մի բան է մեջը մնում է։ Հիմա տես, այն ավտոները գալիս են, այ էս եկավ, հեսա կայն, էնի անցավ ու գնաց։ Էսի կայնելու է, հեսա գումար մուծի։ В общем, այտենց կոնտակտ էլի, բանի, աշխատողի հետ։ Այսինքն ինքը կայնել է հիմա, ասես մի քիչ ժամանակ կայնում է, մինչև տաս, դա չի, եւ այլն, ընկավ գետին, իջի վեկալ։ Իսկ մյուսները, ովքեր որ ունեն դրանից, նայ, էս ֆուռը հեսա չի կայնելու։ Գնաց, всё, իրա փողը քաշում է այդ գործիքի մեջից, ինքը անցավ, գնաց։ Ահա, գնաց, այն մարդը տես, բոլորը գնացին, անցնում են, էդում են, այն մեկը պրոբլեմ ունի, տես, կայնել է։ Հա, չէ, սրանք բանա, վճարովիներն են։ Այս վճարովիները կայնում են, իսկ ով որ դրանից ունի, անցնում է հիմա։ Իսկ էդի վերցնելու համար ուղղակի 10 րոպե պետք է կայանես տեղ, որ քեզ գրեն, գրանցեն տան, գալես կպցնես ավտոյիդ Շուշին։ Ուրիշ բան պետք չի։ Մի հատ փուչուրիկ բան պիտի կպցնենք։ Տուր, Նիկ ջան, տուր կպցնեմ։ Մյուս բանին նոր ինքը սկսի աշխատել է։ Հիմա կկպցնենք ստե մենք։ Դե ոնց որ ասում են, արագաչափ են դրել, ստուգում են մեզի։ Ինչ ես կրում։ Չբռնեց ապեր։ Բա։ Մազիվ են։ Ոնց էիր գնում։ Մազիվ են։ Դու չէ, նորմալ եթում էի, ես 120 եթում էի։ Նորմալ 200 տակ է։ Ես ավտոյով էի 120 էի եթում, որ մի հատ ուրիշներ կարգին կարելի էր եթալ։ Այ թե Opel-ը կներ։ Ուրիշ ամառները դեռ չէր կայնես դեռ չէ։ Չէր հասցնի։ Չէր հասցնի։ Դե մենք անցանք 200-րդ կիլոմետրը, մենք ունենք արդեն այդ բանը, պլատնի ճանապարհին անցնող այդ գործիքը, հաջորդին արդեն մեջ 100 եվրո փող կա։ Քանի անգամ անցնում ես, ինքը համապատասխան արժեքը քաշում է մեջից, էլ չես կայանում մարդկանց հետ կոնտակտի մեջ մտնես։ Այդպես, սա կկայնենք, հեն ատենում եմ այստեղից բենզակալոնքին, որտեղ որ կլինի կոֆե եւ ակ փչելու հարմարանք, որտեղ մեզ բանը ցույց է տալի, որ հա չէ, էսի փուչուր աստեղ չենք կայնում։ Բա պետք է սեյակ։ Հա, էս մի քիչ լավը չի։ Էսի փուչուր բենզակալոնքը կամ էլ բարենպաստ չի, կամ էլ մուտքը ելքն էլ այդքան հաջող չի։ Ոչ, общем, մեզ նշանը հանել է, որ ակերը փչեք, որովհետև ոնց որ մեկ շատ եք նստել մեջը, ակերը թույլ է։ Մենք անցնենք, այս տեխնիկան տենանք հələ 20 րոպեն անցել է, չեմ հիշում։ Ժամը քանիսն էր, որ վերցրեցինք։ Բայց փորձենք, տենանք աշխատում է, թե ոչ դեռ։ Աշխատեց։ Всё։ Էլ չենք մարդկանց հետ կոնտակտի մեջ մտնի, մեջ 100 եվրո փող կա, ինչքան որ իրանց արժեքն է, մեջից քաշում են, դու անցնում ես այդպես առանց կոնտակտի եւ առանց ժամանակ կորցնելու։ Գնացինք։ Հիմա դուրս գանք կոֆեի։ Հոպ։ Այսպես գնանք։ Գնում էի կրուզավիկների տեղով։ Դե, լավ է, թանկ բենզինի տեղը մեկ ակ ենք փոխել։ Ինչը ակ է, ակ ենք փչել։ Հիմա կոֆեն վերցնենք, ակերը փչենք ու գնանք։ Մինչև այդքան բան անենք, համը կհանգստանանք։ Ակ փչելու տեղ է, տեղը։ Բոլոր բենզակալոնքերում ակ փչելու տեղ կա ընդհանրապես Հունաստանում։ Ուղղակի այնքան որ ինչքան է հիմա այդ։ 7։ Հələ մի քիչ էլ բան արա։ Սարքի 3։ 4-ին քիչ ասնենք։ Սարքի 3։ Այնքան որ հավասար են բոլորը։ После 200 метров продолжайте ехать прямо. Freddo espresso metri։ Ինչ եք խմում։ Լոլո։ Ένα freddo espresso metri։ Είσαστε έτοιμοι. Καπούλα. Նե։ Կոֆեն վերցել ենք, ջուր վերցել ենք։ Զապրավկա անում ջուրի հիմա։ Ակերը փչել ենք։ Ակերը փչել ենք, այդ բանը անջատվել է։ Բենզինը կա։ բանի, ինչ է այդ, այդ որ հանել էր իրանի մակերետ չի, էդի ջնջվել է։ Ինքը կարող է բավակ, ասենք, սենց մենք որ մի քիչ շատ ենք մեջը։ Մենք չէ, վեշերով էլի շատ ենք։ Կա սենց բաներ անի, նորից միանա։ Բայց ոչինչ, էլ բանի տեղ չենք դնի։ Որնից։ Որնից։ Բաց է ինքը։ Բայց դաժե մենք կոֆեի տեղեր ունենք, ժողովուրդ։ Այնքան ավտոյի մեջ տեղ կա, կոֆեի տեղեր կա։ Կոֆեի տեղն էլ ենք ապրում, դրա չէ։ Էսի շատ լավն է այս մագնիսովը։ Ինքը տակը մի հատ բան եմ դնում, սենց թուղթ, որ ինքը այսենց էկրանը մի քիչ վերև կայնի։ Էլի թուղթ կար, բռնեցի, ես թափեցի սա։ Ստերի կա, տամ։ Հա՞։ Ուզում ես տամ։ Բաներից էր էլի։ Ինչ է ասում, այդ փողերը որ մուծում էինք, դրանց թղթերն էր։ Ավելի հարմար տարբերակ կա։ Ես քեզ ավելին ասեմ, գիտես էս ինչ է։ Կուտես։ Ես կերա մի հատ։ Ոչ, սենց աշխատում ենք։ Երկու հատ բան ա, խանգարում են իրար։ Աչքով տվեցիր ամեն։ Երկու հատ իրար խանգարում են։ Լավ էր։ Բայց ես։ Նրա մեջ լավ էր։ Տենց է, երբ կամերան նկարում են, չես կարող աշխատել։ Այսպես։ Մոտ էլ է։ Всё։ Գնացինք։ Այո։ Գնացինք։ Ռեմենը հետ կից։ Ռեմենը կից, որ չնկարի։ В общем, եթե մեզ հիմա մի հոգի բան ա տալի, ասենք, երեխեք, ասում եմ, մի հատ մի բուխանկա հաստամ հետները ուտելով գնացեք, տեղ չկա։ Այդ որ ասում ա, ասեղ գցել տեղ չկա, հիմա մերն է։ Հա։ Նե, մի հատ ասեղի տեղ կարա։ Ով չաղացավ ավտոյից իջնում։ Ով չաղացավ ավտոյից իջնում, ասում։ Մինչև մեր հասնելը։ Գնացինք։ Դե Արմեն ջան, ու ես գալիս ենք, Արմենը։ Շատ ավանցի Արմենին ենք ես այդ հանդիպենք։ Այդ մենք շատ ավան։ Արմենը շատ ավանը բերել է, ասել է, Ասպրով ալտա։ Այո։ Էդի որ վերցրեցի մայրան անստեղ էր երեխեն։ Չէ, բայց անկաղ է ես էլ։ Ադյալը։ Այդ ադյալով ենք եկել Գերմանիայից։ Էդ այն ժամանակ որ Վարդանն ու Մարիանան էին, էդ Այո։ Մարիանայի ադյալն է։ Յոլա գնացեք։ Գոհ եք որ Մարիանան տալիս է։ Պետք է յոլա է տակ։ Ուրեմն, ովքեր որ նոր են միացել, հիմա ուր որ էդ մենք կտենաք Արմենին, Արմենի տղերքին, Սոնան Հայաստանում Արմենի կինը, մեր քույրը, վաղը ինքն էլ Հայաստանից վերադառնում է Գերմանիա։ Արմենը երկար տարիներ Հունաստանում ապրելուց հետո հիմա խոպանա գնացել Գերմանիա ընտանիքով։ Ոչ, ուզում եմ գամ այն մասին, որ Արմենը այս օգոստոսի, մի րոպե լա, որ օրն էր։ 8, իրա ծնունդը երբ է։ 7-ին է։ 7-ին է։ Ինքը 8-ին էր մեր տունը։ Հա, 8-ին։ Ոնց որ այս օրերն է, ժողովուրդ, ինձ հետաքրքիր բան է, մեր սա այս հանդիպումները, հարաբերությունները այնց բան է, չնախատեսած, բայց այդ օրերին ան գնում։ Զանգում է ինձ, ասում է մենք ձեր հետևորդն ենք, եկել ենք Հունաստան, գալիս ենք Աթենք, միտեղ դուրս գանք, հանդիպենք եւ այլն, եւ այլն, դե մենք էլ բնականաբար եկեք մեր տուն, ու գալիս են մեր տուն, այդ վիդեոները սա կա, ու հանդիպում ենք մեր տանը։ Արմենը իր ընտանիքով, Արմեն ջան, ես քու ցավը տանեմ։ Ու տենց խոսում ենք, շփվում ենք, ծանոթանում ենք եւ այլն, եւ այլն։ Դե Արմենն ասում է, դե մենք եկանք ձեր տուն։ Ես էլ ասում եմ, ձեր մեր անկարգությունը գալի է ձեր անկարգությունից, որ դուք եկել եք փոխաբերական իմաստով, մենք էլ կգանք ձեր տուն Գերմանիա։ Ու ես ընդհանրապես կյանքում Գերմանիա ելած չեմ ելել։ Ու տենց որ ասում եմ, ընկնում եմ Արմենի ձեռը։ Անցնում է մի քանի օրեր, ամեն խոսալուց, բա ինչ, լավ են Գերմանիայի հարցը, այ Արմեն ջան, համբերի թորը գա, Արմեն, հələ թո մի քիչ հասունանա, մի քիչ կարոտ ենք։ Վերջը, մենք հելա որ շատ շուտ էդի լավ որոշեցինք Գերմանիայի թանք, Արմենից հյուր է թանք, ու տեղից սկսեց, գնացինք, ամեն դեպքում հանդիպեցինք, սա վիդեոներով կա, ու տեղից սկսեց մեր Գերմանիայի մեծ ընտանիքի կազմավորումը։ Իմ հետևորդները, որոնք դարձան հարազատներ, որոնց այստեղ սրտումս ունեմ ու ես ու իմ ընտանիքը։ Ու դա ամուր մնալու է, ինչքան որ ես կամ իմ կամերայով, իմ ներսի աշխարհով ու իմ կամքով, իմ սրտով ու իմ ընտանիքին նաև, դա կմնա և կավելանա։ Այդ ժամանակ էր, որ այդ ժամանակ Արմենենց տանը հանդիպեցինք Գոքորենց, հանդիպեցինք Քավորենց, Նարային ու Գուրգենին, հանդիպեցինք Աշոտին ու Մարինին, չէ, Աշոտին ու Մարինին Հարութենց Բանի, Հարութի Էմայի ծնունդներ, բայց ոչ մեկ ոչ մեկին չի տեսել, բացի մենք Արմենենց հանդիպել է մեր տանը ու տենց Հարութի աղջկա ծնունդն ա Էմայի, արեք մեր տուն, ոչ էթանք թե չեթանք, ախր հələ չենք ճանաչում, հələ չենք տեսել, հետո որ Գոքորենք մի քանի 100 կիլոմետր գալիս են մեզ տենալու, ասում ենք դե որ եկել եք եթանք ընդեղ, ախր բայց ամոթ ա, չենք ճանաչում, դե մենք էլ չենք ճանաչում, մենք էլ Գուգոենք Առաջի օրը Էմայի ծնունդի, իսկական ծնունդի օրը Քավորենք Գուգոենց հետ գնացինք, հա, գնացինք։ Հաջորդ օրը որ արդեն մեծ ծնունդ էին անում, ռեստորանում, Զառան ու Գոքորն էին, մեկ էլ Աշոտը Մարինը։ Այո։ Իսկ Հայկուշի ու Արմենի հետ անցել ա մի քանի ամիսներ, ամառ, այդ ինչ որ ասում ենք, էդի ձմեռն ա եղել, հունվար ամսին։ Իսկ Հայկուշի ու Արմենի հետ հանդիպել ենք ամառը Գոքորենց, մինչև այդ շփում ասելով հեռախոսով, սենց WhatsApp-ով խոսացել ենք, բայց իրանց տեսել ենք արդեն Գոքորենց անցած տարվա հավաքույթի ժամանակ։ Էս ձևի, էս մեր Գերմանիայի կազմը ոնց ա կազմավորվել, ոնց ա ձևավորվել ու ինքը դարձել ա ժողովուրդ, դե ես չգիտեմ խի ա տենց էլ, Աստված խի ա կամեցել որ տենց լինի, բայց Աստված քանի որ կամեցել ա ու ինքը տենց ելել ա, ես իմ պարտն եմ համարում, որ ինքը տենց էլ մնա ու տենց էլ մաքուր մնա, ու ես ասեմ, որ ամենահետաքրքիրն էն ա, որ մենք այսքանով տարբեր մարդիկ, տարբեր բնավորությամբ, տարբեր տեղեր ապրող, գեթ մեկ անգամ ոչ մի նեգատիվ, թթու բառ, բարձր տոնով խոսալ, իրար հետ չհասկանալ, այդպես բան չի ելել։ Ու համ էլ կանայք են իրար հետ այդ ձևի քուրերով ոնց որ խոսան, ու տղերքը այդ ձևի, ու նույն ձևով տղերքը իրանց կանանց, էս մի հատ ոնց որ տեքր, տեքոր կին հարաբերություն ա, ու դա շատ սիրուն ա ու չափի մեջ ա, ոչ մեկ ոչ մեկի վրա ոչ մի բան չի անում, էլ ասենք, տենց ամեն մեկը իր չափով, հարգանքով եւ այլն, բարձր մակարդակի։ Էս ձևի ա։ Իսկ հիմա Արմենը, քանի որ եկել ա Հունաստանի տղերքի հետ, իրան տուն ունի, ստե տան վրա գործեր ունի անելու, ու Արմենենց հետ եկել ա Աշոտը, Նարայի տղեն, ու ստեղ են իրանք։ Հիմա մենք էլ Նիկոյին տանում ենք, որ երեխեքի հետ երկու օր մնա, շփվեն, զբաղվեն, ծանոթանան մոտիկից, չնայած Արմենի տղերքի հետ մեր տանը ծանոթացել են, բայց էդի ինձ թվում է այն ծանոթությունները ոնց որ սենց բաներ էլի, տենց մի երկու ժամով սենց թռուցիկ ծանոթանալ էր, բայց հիմա իրանք իրար հետ շփվում են, արդեն ահագին առաջ խաղացում կա։ Էս ձևի, ժողովուրդ ջան։ Այ թե մեր առաջի հանգրվանը որտեղ ա լինելու։ Լինելու ա Արմենենց, որտեղ որ մենք Արմենի տունը չի, իր հորողբոր տունն ա, հորողբոր տղա, տենց տոշնի չեմ հիշում, իրա, որտեղ իրա տունը ռեմոնտ են անում։ Այդտեղ են իրանք, ծովին մոտիկ ա, դողանում են, գալիս են։ Արմենը ոնց որ բան ա, էլի, այդ երեխեքի կապողը։ Տեր կայնող, գնացեք ծով, եկաք, հաց կերեք, բան, քնեք, լողացեք, ոչ սենց։ Էս էլ մեր մի կարճ, ովքեր որ չգիտեին, շատերը ինձ թվում է գիտեն ամբողջ պատմությունը, տեսել են ամբողջ վիդեոները ու համարյա բոլորին ճանաչում են ու շատ ժամանակ ինձ ասում են, որ ճամփեքին αերոպորտներում, քաղաքում, չգիտեմ, Հայաստանում տենում են, մոտիկանում են, շփվում են, խոսում են, ժողովուրդ, մոտիկացեք, շատ հաճելի է, երբ որ դուք տեսել եք իմ ալիքը, տեսել եք իմ մեծ ընտանիքի անդամներին, մոտեցել եք, խոսացել եք, դա շատ հաճելի է, շատ նորմալ է։ Նենց որ երբ կտենաք, մոտեցեք առանց ամաչելու, շփվեք։ Այս կյանքում ինձ թվում է մենակ ամենաշատ թանկ բանն է դա ման գալը, մարդկանց հետ ծանոթանալը ու շփվելը անշահախնդիր։ Այսքան մնացածը կամաց-կամաց ընթացքում կպատմենք, լավ։ Մամայի ծնունդի կոմենտների մեջ գրել էին ու մի քանի անգամ էին գրել Արմենն ու Սոնան ուր են, բա Արմենն ու Սոնան ուր են, բա իրանք ինչի չեն եկել, վերջ սենց ժամանակ չի եղել, կարդացել եմ, բայց չեմ հասցրել պատասխանել։ Ուղղակի ես չգիտեմ ինչի, տենց հասկացա գրածից, երևի մարդիկ մտածել են մենք ծնունդին մենակ Քավորենց ենք կանչել կամ Տիգրանին ու Անին են կանչել, իրանց չեն կանչել, ասենք որ նման բան չկա։ Չէ, ովքեր որ տեսել են իմ շորտերը, ստորիները, Instagram-ը, այդ ինչ որ տեսել են, կտենան, որ ես մի քանի անգամներ շեշտել եմ, որ ինքը բաց իրավիճակ է, free է, քանի որ մենք ապրում ենք արտասահմանում, ոչ Հայաստանում ենք, ոչ էլ մի երկրում ենք բոլորս իրար հետ, ով կարա, ում հնարավորություն ունի, ում ժամանակ ունի, ով կարա, գա մասնակցի մամայի առիթին։ Ես մի հատ ասենց նյուանս ասեմ, այդ ռեստորանը ես փակել էի 4 անգամ ավելի շատ մարդու համար, քան հավաքվել էինք, որտեվ ատենց պետք է փակես ռեստորան, չես կարող փակես 20-30 հոգու համար, պետք է գոնե 50-60 հոգու համար պետք է փակես, որ կարենան մարդիկ այդ դրա տակից դուրս գան, որպես օբյեկտի տեր։ Ուզում եմ ասեմ, տեղի սահմանափակում կամ չգիտեմ մարդկանց սահմանափակում չի ելե, կարային գային բոլորը։ Ուղղակի այս պարագայում Գուգոենց աշխատաձևը եւ այլն, այնցա որ իրանց թույլ էր տվել այդ ժամանակը, իրանք ազատ ունենան, գան, գնան, եկան, գնացին։ Ու պլյուս մի քիչ էլ այդ քավորական ոնց որ բան կա, չէ, առաջին անգամ պետքա գային մեր տուն որպես քավորի ընտանիք։ Դրանից առաջ եկել էին, բայց այդ ժամանակ հələ քավորություն չկար։ Մի քիչ այդ, մի քիչ էլ ուղղակի Գուգոյին ունի այդ հնարավորությունը, որ պետական գործ չի անում, կարճ ասած, իրան ժամանակ ունի, որ փախցնի այդ ժամանակը։ Էս ձևի, ժողովուրդ ջան, թե չէ նենց չէ ելե, որ բոլորին կանչել էինք, ինչ որ մեկին չենք կանչել, տենց բան չկա։ Ես էլի եմ ասում, իմ ալիքը, մեր ընտանիքը, որ կապված է շատերի հետ, իմ ալիքը աճող օրգանիզմ է։ Իմ ալիքը տենց չի, որ ես եմ ու ինչ որ մի բան, ասենք, food blogger չեմ, որ ես եմ ու իմ կաստուրկեքը։ Մարդիկ կհայտնվեն, կարող է ամեն օր նոր մարդիկ, նոր ծանոթություններ, ու էլի եմ ասել, կարող է մարդիկ կլեն ասեն, չեմ ուզում էլ նկարվեմ, մարդիկ կարող է լինեն բաժանվեն, ասեն էլ գալու եմ առանց կին կամ առանց ամուսին, կամ գալու եմ նոր կնոջ հետ, նոր ամուսնու հետ, ուշım կարա տարբեր բաներ լինի, որ նենց որ պետք չի այդքան սևեռվել մի տոշկի վրա, ուրա ես, ուրա են, ուրա են, ուրա են։ Տիգրանն ու Անին իրանք հենց այդ շորտերն էին տեսել, ստորիները, ասում զանգեցին, ասացին, որ մենք ուզում ենք գանք։ Համեցեք։ Գոքորն ու Զառան էլ պետք է գային, վերջի պահին բան տենց հետո ատմենից ելավ։ Այսքանը, ժողովուրդ ջան, կմիանանք 300 կիլոմետրի ժամանակ։ Մենք մոտենում ենք Սալոնիկի այդպես կողքերը, կողքերն ենք, մեզ մնացել է ուղիղ 100 կիլոմետր, եկել ենք 461, ժամում ծախսում ենք 5 լիտր 100 գրամ բենզին, Մեզ մնացել է 79 կիլոմետր, որ բենզինը պրծնի, բայց մենք հեսա թեքվում ենք, թեքվում ենք 15 կիլոմետրից աջ, հենց հելնենք տրասից, բենզին կլցենք ու էլ բան չի մնա այնտեղ հասնելու, կհասնենք արդեն, ոչ 100 կիլոմետրից հասնում ենք տեղ։ Դե մոտ մի ժամ, 12 անց կես է, 1 անց կես, մի ժամ։ Հա։ 1 անց կես, 2-ից քանից պակաս կհասնենք։ All good, ամենը նորմալ է, շատ լավ, բարեհաջող ճամփորդություն։ 600 մետրից դուրս ենք գալիս, ես գիտես, չէ, բանա։ Թող մնա այստեղ։ Σε 500 μέτρα. Βγείτε στον κόμβο στα δεξιά. Ով ինչ բան տենում է, պարապ տեղ տենում է, ինչ որ մի բան տնում է։ В общем, ստեղից դուրս ենք գալիս, Սալոնիկ ուղիղ է եթում, մենք ստեղից արդեն ելնում ենք, որ կռուգը Βγείτε στον κόμβο στα δεξιά. Կռուգ տանք, եթանք արդեն դեպի սահմանի կողմ։ Հեսա ելնենք արդեն ինչ որ միտեղ բենզին կլցենք։ Դե կա բան է։ Դե արդեն արևը խանգարում է, որ թեքվենք նոր։ Էն կողմը Սալոնիկն է արդեն։ Հեռվում Սալոնիկն է։ Շարժվում ենք արդեն մի քիչ ուրիշ ուղղությամբ։ Հետ ենք գնում։ Տպավորություն հետ ենք գնում։ Ավելի բան, ձախ ենք գնում։ Սալոնիկից ձախ։ Հիմա այդ մենք դեպի սահմանի կողմ էլի ավելի շուտ։ Մենք սկզբից կեթանք այդ հյուրանոցը, որտեղ որ պետք է մնանք այսօր։ Կեթանք Բալանի, Մալանի, գոշը կվեկալենք, ինչ վերցելի է, կվերցնենք, նոր կելնենք Արմենենց տուն։ Կամ հակառակը, կեթանք այնտեղից հետո կեթանք հյուրանոց։ Եվ եթանք Արմենենց, նոր եթանք։ Սիրտներս չի տանում, եթանք առաջինը տենանք, նոր հետո եթանք։ Հա, հետո կտանենք մեզ Հա, հետո երեխեք հետ կեթանք այնտեղ։ Պրինցիպի իր տնից մոտիկ է, մի քանի, մի երկու-երեք փողոց ներքև է։ Օ, ինչ լավ։ Ժողովուրդ ջան, մեզ մնացել է մի քիչ, 8 կիլոմետր, 7 րոպե և 11 կիլոմետրի բենզին։ Այս վերջի 100 կիլոմետրից ավելը գալիս ենք, բենզակալոնկա չկա։ Չէի պատկերացնի, որ այդքան երկար ճամփա բենզակալոնկա չի։ Եթե ոչ ավել, էլի։ Դե այս վերջի 70 կիլոմետրից ավել բենզակալոնկա ենք ման գալի ու չկա, նշանակում է դրանից առաջ էլ չկար։ Բայց կհասցնենք։ Ոչինչ։ Եթե Βγείτε στον κόμβο στα δεξιά. Աղջիկ ջան, լսուց մենք իրենք խոսում։ Եթե Արմեն Ասպրովալտան մի 5 կիլոմետր այն կողմը լիներ, բենզին էր պետք գալու մեզ։ Ոնց որ փրկվելու է։ Մի հատ է պետք է ալնելու մա։ Այն որ 0-0 հասցնում ենք բենզակալոնքին, ու տենց անում, էլի։ Ջոկի, դուրս գալու մարել կամ։ Գյուղ մտնելու, Ասպրովալտան գյուղ չի, քաղաք է։ Քաղաք մտնելու համար էլ էս փոխ, որ հասնես բենզին։ В общем, մնացել է կիլոմետր ու կես և 7 կիլոմետրի բենզին։ Էլի լավ է։ Էլի կարանք մի կրուգ ֆրանկ գյուղի մեջ։ Շանակ տαχի։ Մենք բենզին Απ' την άλλη έχω. Նելու տեղ կթամ։ Կթամ, կթանք։ Մենք հասանք բենզինի տոշկին և ունենք 4 կիլոմետր գնալու հնարավորություն։ Եթանք Մասուտից։ Դե πάμε. Մի րոպե։ Εγώ προσπάθησα. Նայեք, ստեղ արեք Արմենը չլինի մեզ բռնի։ Մի հատ նայ կողքերդ խանութ որտեղ կա։ Ուշադի նայ, հանկարծ էս կողմենքով Հա, չնայես։ բերում են այս տների կողքը խանութ սարքեն։ Պետք է ծանոթանանք, չէ՞, գյուղին։ Արմենը ստեի գյուղապետն է դառնալու վերջը։ Մի րոպե, Մասպուրով Վալտան գյուղ է, թե մեծ էր, բայց մեր գյուղ չի լինի։ Գյուղ է։ Հա, արդեն։ Լսի։ Բայց եկանք հասանք, է։ Խորովածի վտանգ է։ Չէ, բա, բորշ է։ Բայց կարող լինի, էլի։ Կարող լինի, Արմենի ավտոն էլ է սև։ Այս քուրիկին չեմ ճանաչում։ Արմենը այնտեղ արենք հա, արեք եթանք մենք խանութ նոր գանք, քանի Արմենը մեզ չի բռնե։ Խանութ ոնց ենք եթում։ Շատ գիտեմ։ Դու Մի էս էլ սյաները- բենզին ենք լցրել։ Մեզ մի բենզին ենք լցրել, Գյուղը եկել ենք, բան ենք գալու։ ենք ելենք հավեսի։ Մենք ուզում էինք այդ ներս ինչ որ այտենց բան անեինք, բայց այս շոքին Դե շոքին չի լինի տեղափոխել։ տեղափոխել չի լինի, մենք հիմա ստեղ կճարենք մեզ համապատասխան խանութ։ Արմեն ջան, կներես, մի քիչ սպասի, Արմենը հիմա կրակը վառել է ինձ թվում, հա։ Եվ կուկուրուզա խաշում, մինչև խորովածը։ Արմեն, ճիշտ ենք եթում։ Աստված բոլորին պահապան։ Ոնց որ թե հարցում Մենք արեցինք։ բենզին էլ կճարեինք, էն էլ կճարեինք, ոնց կը տենց ոչ չէր լինի։ Մենք հիմա հարցում արեցինք, ասեց առաջի տան, հա։ Մյուսի չէ, մյուս։ Գյուղի բնակիչներից մեկն ասեց՝ գնացեք ա ձախ, հետո աջ, հետո կճարեք ֆուրնո, մուրնո եւ այլն։ Ստեղից աջ, չկամ ես իրա տվյալներով հոպարի։ Հետա։ Ճիշտ է, տվյալներ տվեց։ Էսի է։ Չի։ Ահա։ Ասենք։ Γεια σας. Τι ωραία πράγματα έχετε να μας δώσετε. Τι ωραία πράγματα να πάρουμε. Սենց ինչ են, ոնց որ շուջուխ են սրանք։ Այ պոպոքով շուջուխանման բան է ինքը։ Այո, այո, այո։ Հերթ, հա։ Պիտի Անատոլիս ինչ էլ վերջ։ Ναι, βάλε διάφορα από τα κορίτσια μου. Από όλα να βάλω. Ναι. Όχι απ' όλα. Όχι απ' όλα, ναι. Всё, всё, всё. Մեր գործողությունները ավարտվեցին եւ մենք հիմա կհանդիպենք երկար սպասված մեր դու ոչ ռեմենը չես գցել։ Ա, հասանք էլի, ինչ գցեմ։ Հա, ձեն եք բերում էլի ինքը ուղղակի դրա համար։ Այ, այդ որ գիտես ես չեմ գցել, ձեն ա բերում այդ անտերը։ Թե չէ, ինչ ա, պիտի ես գյուղի մեջ բան լինի, գյաբարդամիշ լինի։ Էն տղուս չհարցրեցինք, ես Չորասպրովալտան գյուղ ա, թե ռայցենտր ա։ Հիմա հեսա կիմանաս ա։ Քանի որ ինքը ասեց, սաղին գիտեմ։ Ասեց, հա, որ ասեց սաղին գիտեմ, ուրեմն գյուղ ա։ Փոքր էլ չի ոնց որ նա։ Մեծ ա, մեծ լավ լեն, փռված մեծ ա, էլի։ Բայց դիգը մեծ է որ ասում։ Կդորեմ, ճերտեմ լեն է։ Արմենի տղա, ո՞նց ենք մտնում բայ մոտե։ Մեր տեղը փակել։ Դե ինչի՞ ես այդ ճամփեն գնա այն հովի տակը կայնի ասա, էլի ախպեր։ Չեք ուզում որ չհասնի։ Անդո։ Ես քո ցավը տանեմ, Անդո ջան։ Արի ես տեղը ցույց կտամ, ապեր։ Արա, բայց լավ արինք, որ ասինք արի մենք տեղը ցույց կտանք։ Ավտոն կտենանք։ Չէ, ես ուրիշ մարդիկ են։ Էսի լավ էր, բայց է։ Մտնեինք այդ բաղ չեն։ Ա Մի հատ զանգեք Անդոյին, թող գալը։ Գագաթում նստի։ Լավ, ոնց է։ Լավ, լավ էր։ Արա, ինչ տաղա է, արա, ինչ տաղա է։ Այսօր աղբորս աղջկա թոր մի տարին է։ Մի տարեկ։ Վայ, շնորհավոր լինի, մենք եկել ենք, ծնունդ ենք եկել։ Ահա։ Привет։ Մեռեմ, բարև ձեզ, բարև ձեզ։ Սոնիկ։ Շնորհավորում ենք մենք բոլորով։ Շնորհավոր, առողջ բալիկ, աղջի Սոնիկը։ Սոն։ Ջան, ո՞նց ես, բարի օր։ Ո՞ւր ես, Սոն ջան, արի, արի։ Մենք այստեղ, դու որտեղ։